Ողջույն։ Այ Անահիտը չկա, չգիտեմ հունվարի քանիսն է։ Մի րոպե, Ալյասկան 19-ը, 21-ն է հունվարի։ Թեքվեցինք Ջուղայի փողոց։ Սառնարանն է փչացը։ Գնամ մի հատ շուկա, սկզբից հասարակ բաները փորձեմ, ուղամ պճկան ապահովիչը, հետո եթե գլուխ չհանեմ, արդեն վարպետա պետք կանչել, քանի միսը չի փչացը, չնայած ես եղանակին այդ պրոբլեմ չի, չէ, կարելի է լուսամուտից դուրս կախել, ստեղ տաքսու պարկն էր մի վախտ, ընդեղ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցը, ստեղ էլ արդեն Սաֆարյան փողոց դարավ Ջուղային, ես փաստորեն Մասիվի Խրուշչով կեքն են այս շենքերը, մերը ինչ ա մեր շենքը, Դեմիրճանովկա է, այս մեկը Գյուրջանը, Գյուրջան չենք գնում այսօր, ստեղ միտեղ կանգնելու տեղ գտնենք, ինչ անեմ, ստեղ կանգնեմ, մի քիչ հեռու է, բայց ոչինչ, այսով էր, հեռախոսը մոռացավ եկալ եմ, հետ թողնա ավտոյի մեջ, հետ ասա, մոտը տլի հապտի զանգել էլ, հետ էլ ճիշտ ասում չէ, չորս հարյուր, վեց հարյուր, հինք հարյուր, եվ, կիվին ես նեն գնի է, ես կիլոն է, կիվին ես կան, կիլոն, ես լավ է ժանացիլը, հա, ես մի վաղ հատով էին կիվին ծախում, Նորը ինչ արժի, Եա, վրետ, ութարուրը, կաղցրը, աստատ կաղցրը, լավ էլ է հարցրը լուծըմ, մի տենանք սս ապահովիչով կունենա, խիպտի ունենան, չեմ պատկիրացնում, ողջույն, ես խելքին մոտ այս ես սենց բան գտնեմ ստեղ, ապահովիչա, հա, են կողմիր առաջացի պետի որ էլ լիմախ, հա, եղացում մի բան չի, ազդե պետի լնի, ողջույն, ընդե ասեց Սրայաղասն ինչա, որ չլնի, չիշտ է ասը, ապահովիչ, ունես ես գերամիկակը, հա, ասմա եղասն ինչա, ես ջրով պտի բացվի,
չէ՞։ Պատրաստում եմ։ 5 լիտր, հա՞։ Քանի աստիճան է դիմանում։ 20 պատու, հա՞, մաքուր 20 պատու։ Լավ, հյատոսրանից եկել ենք։ 5 լիտր 1500 դրամ։ Քեզ բան։ 2 լիտրը 2000-ով առային, բաց։ Բենզակալում գայից։ Լուստեն ենք։ Ողջույն։ Ողջույն։ Սենց բան կարող ունենաս, Հապաղովիչ։ Չէ։ Ֆռացրեց։ Ասաց եղածն ի՞նչ է։ Բարև ձեզ։ Սենց Հապաղովիչ կարող ունենաք։ Չէ։ Ես ով կարաստե ունենաս սենց բան։ Սենց մուխանատ բան։ Ես ով աստեղ հարցնեմ։ Չէ, չկա։ Այդտեղ չկա։ Խանութները։ Այսինքն քաշվում կպահովիչի գործով։ Կարող է իմանաս սենց բան ով կունենա։ Հապաղովիչ։ Այստեղ հարցնեմ, հա։ Պարիկ վաճարկ։ Դժվար է, չէ՞։ Ողջույն։ Ամենածանր վաղ կոմոտ եմ գալի, կարող ես ինձ բան ունենաս։ Չէ։ Չէ, չունես, գիտեմ։ Իսկ հաջան։ Բանը ոչմեն անցումի տակ կարելի է ճարը։ Որ անցումի։ Մերսեդես դեպի թողա։ Հա, ընդ էս բան կա։ Ես հերախոսի հետ ի՞նչ կա։ Ամենից մեծ, չէ, այդ բաժնն էլ է։ Հա։ Ամենից մեծ 700-ը կիմանեն արմանը։ Հրաշտե կարող եմ եկալի մի հատ պրովուտ պայկա անի։ Չունեմ պայելնիկ։ Մեկ էլ են լամպեչկեքից ասիր կստանամ։ Հետ ես դրել բալգարկա սարտուրը։ Հա, ես պայքեն, հա։ Երևի ամենաճիշտը է դա։ Էսի հիշում ես։ Առաջացեք, ես ուղղակի մի հատ բենեմ ծախեմ դանը, հա։ Հա։ Առաջացեք, ինձ տղեր քնդրեն։ Լավ։ Նա ես եթե կարամ հատ համնան դեպս պայքա անենք։ Հատ վալասուկ չէ։ Գնանք այդ անցումը նայենք։ Ոչ է շուտ տալի։ Այ, շախշարը չէ։ Ողջույն։ Տղեք, կարող եմ հանգարցնես բան ունենաք։ Կողքի կողքը։ Այդ չունեն նրանք։ Չէ, ես չունեմ։ Բաղնիքի շենքում կա ռադիոտեխնիկ։ Ահա։ Մոտենում եք, ինքը համ Հապաղովիչներն ունի։ Հա։ Մնացած ձեր հարցերին կարա պատասխանել։ Կլաս։ Շնորհակալություն։ Գնանք Վաղնիքի շենք։ Բայց ես լավ չէ, որ այդ տղայի ասածը ոնց էր ճիշտ է, ինչ որ պրոբլեմ կա։ Նորը հետաձգվես, գործերս խառնա։ Ասեք գլխավորը սոտ չտանք։ Լավ, ես։ Անջատեմ հլը։ Եկանք Վաղնիքի շենք։ Վաղնիքը վաճառվում է, Վաղնիք չէ կուզում առնեք։ Էլեկտրոնիկա։ Բարև ձեզ։ Բարև։ Հրանտնիկ։
Հրանջան, միացնես պրոբլեմ ա օգնեք։ 13 ամպեր։ Հա, ես ոնց եմ ացուկ։ Կարծացի։ Հա, դենց հերվից կարդում ես, հա։ Ակնոցով։ Ակնոցով, հա։ Ոնց եք։ Նորմալ։ İmasını ne karşın? Ha, ben masum değilim. Bar beraber hete bu men. Ah, hete bu men. Ben çıktım da kar bu men teçe. Ha, aha. Herhalde ham. Apa o bir şey evet hamen ne ki hamen de pes. Ay karış. Davet. Gumar çöverçiret. Ասեց, ես ձերոնցից մեկն եմ, պարզվեց նայմ է ու իմիջայլեց ասեմ, հրանտը կարողա տեսել եք, weather every day, ամեն օր եղանակն է դնում Երևանի, ասմա ես հետ մի փոքր անում եմ, ուզգում եմ դուք ինչքան մեծ գործ եք անում, էլի ժամանակը հակին խլում, լավ տղա էր շատ, Դե գնանք տնանք սարանը սրանցից էր, թե ավելի լուրջ բանա, չգիտենք։ Այս էլ պետք է զարյատկը է դնել ակնոցը։ Այս էլ ինչ կլնի, որ մենակ ակնոցով նկարեմ։ Մեկիչ գործս հեշտացնեմ։ Ուն անսենով սլանանք դեպիտուն, ես մեր եկեղեցին, ես մեր նանսենը, Այ, չվայմեցի ինդեղ տղեկին արցնեի, սարնարան սարքողով գիտի, որ հանգարց սրանցից չլնի, մարդ կան չենք է, լավ կգտնենք մի բան։ Ես էլ հայ գիտի, չէ։ Կինոն քանդեցին։ Ողջույն։ Ողջույն այն այդ։ Շա հայր։ Եկավ։ Այդ սարնարանի հարցը պրծանք։ Սա Վիլկայից էր պարզվեց Վիլկեն Սարգսյանի։ Դե գնացի Անահիտ ջան, գործերս մնացինք ու սառնարանի պատճառով։ Հետ մնաց, բայց սառնարանը մինակի մաչեր էլ, կումլել էր։ Դե լավ, երեկոյան կհանդիպենք։ Դով ստրիչ։ Դով ստրիչ։ Մինչ նոր հանդիպումներ։ Ես մի օրը ես մենց հանգիստ եմ ինձ զգում, որ պետք է շտապել։ Կամանց, կամանց, տունը հավաքում եմ, սյո նստում եմ, մի քիչ հետո դու գալիս ես։ Դե լավ, ընդ էի ինչ-որ բան ա, դրդրում, խանգարում ա։ Հա, էլի 20 հարգանի շենքի պատմությունը։ Արարատն էլ ա երևում, բայց ինձ կամերայով չեմ ուզում։ Վայ, Արմեն Արամուտը շեշ ժամը 10-ին։ Պատկերացնում եմ։ Դե լավ, գնացի։ Դեռ մեկ ինչ լավ արևը։ Ձերից ձեր ձունա, գիտես, Արարատներ արագացնում։ Հա, այդ ես էլ նկատեցի ճիշտ է, մինչև քոքը ձունա։ Դե ասեք, որտեղից որտեղ եմ թեքվում։
սուր կանգարը։ Ինչ լավ արևի տակ որ կանգնացում, չէ՞։ Էլի տակը էլ։ Արա լերը, ունդեղ արագացն էլ կա։ Ափսոս իհարկե էսօր ես առավոտյան չզարթնեցի։ Պատկերացնում եմ ինչ գեղեցկություն էր։ Ստեղ էլ են շինարարություն ձեռնարկել, նայեք։ Այսը նկարնել կա, ակին բարձր էր, բայց այդ 12 հարկ կլներ կակ մինիմում։ Ու դուրս են գալիս Աչարյան փողոցը, այս կողմը ավաննա, այն կողմը բուսաբանականը։ Խարս Վահագնի մոտ երկնեց երկինք, երկնեց երկիր, ու ղարս ստացվեց, հա, բոցերից։ Անդեղ էլ մեր ինստիտուտը կլնի։ Ես մեր ինստիտուտը, որ վաճառեցին, մինչև այդ վերջի տնօրենն էր առել, սրանք գիտեք այդ պատմությունը, մեզ շատ ուժեղ ոգևորեցին, ասին հոյակապ IT կենտրոն առնելու, Ամերիկայի հետ ինչ-որ բանակցությունների մեջ ենք, խոշորագույն ֆիրմաների հետ, մենք էլ ոգևորված մեր լաբորատորիա փոխեցինք այն հիմարության վրա, այն էլ պարզվեց, չգիտեմ ինչի փոխեցին, թե այն սկզբից տենց էր որոշած մեզ խապեցին, բիզնես կենտրոն առնելու, Business Centronus Vulgarus, ցախ քաղաքը դա։ Ան ռուսնա Մոսկվա այդքան խարտուց պետքա։ Էդ այնտեղը պատմել եմ ձեզ, բայց եկեք մի հատ էլ պատմեմ, որտեղ այդ խոսքը ես հաճախ եմ օգտագործում, որ իմանաք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն երկու կով ծառին նստած են, մեկ էլ խարտոցների երամա թռնում, մի հատ մոտենում են կովերին, ասում են Մոսկվա ոնց ա պետ գնալ, ես կովը ցույց ա տալի, ասում այն ուղությամբ, սրանք շնորհակալություն թռնում գնում են խշխշոցով, մի քիչ հետո նորից ա խարտոցների մի հատ փունջ թռնում, էլի կովերին հարցնում են Մոսկվա ոնց գնանք, սա էլի ցույց ա տալի ես կովը, ասում են շնորհակալություն ու խշխշխշխշ թռնում գնում են։ Երրորդ անգամ են խարտոցներ թռնում, էլի կովերին տենում են ծառի վրա նստած, ասում են տղեք Մոսկվա ոնց թռնենք, ստեղ են մի կովը խառնվում ա, ասում ա այն ուղությամբ, ու հակառակ ուղությունն ա ցույց տալի, սրանք ասում են էս այստեղ ենք տեղափոխվել, սրանք ասում են շնորհակալություն ու թռնում են հակառակ ուղությամբ, ու այն կովը մյուսին հարցնում, ասում ա բայց խի խապեցիր, սա ասում ա լսի, ախր Մոսկվա այդքան խարտուց պետք ա, հիմա մեր բիզնես կենտրոններն են, լավ գնամ գործի, ցեյտնոտի մեջ եմ առանց հետ էլ, այն էլ աղի հանքն ա։ Մի հատ էլ Դավիթի ասաց գործերին հաջողություն, ու գնանք դեպի կենտրոն, հինգանց 15, ա չէ, ես մի հատ զեյթուն էլ պտի մտնեմ, այ մոռացել էի, հա, ես աղի հանքնա, ստեղ դուրս գանք, Կորյուն փողոցի գրա ենք, մերը Պեպե ջանջոտը, հա, ես նայեցի ակնոցով նկարածը մեքենայի մեջ, այդքան հաճելի չէր դրա համար, ես փոքր կամերայով կնկարեմ, այնտեղ Տերյանի այդ խաչմերուկն ա,
մյուս կողմը հիշում եք Զովետի մասնա գյուղ համալսարան, հա, մերոնք ասեցին գյուղ համալսարան է հիմա կոչվում, ու փաստաբանական ինչ-որ բաներ էին, ֆիրմաներ էին, գնացինք. Սրանք արդեն պոլիտեխնիկի կորպուսներն են, Գևոր Քոչարի անվան փողոց, խցանում, մոռացել է էլ է կանգ այս խցանման մեջ, ըս Գրանդ Քենզին, տնածառը չկա իհարկե, հանել են, են հյուրանոցն է տակիր եփեն ավարտելու. Այս ինձ պիստ է ընգա, այս շտապ ռոպեին, այս արդեն քանի տարի կրնի չէ սարքում են, չու շատ երկար տևեց, ներսի աշխատանքներն են ոնց որ արդեն, հա, այնե, ապակիները դրացա բոլորը, ես էլ կինանայրին, ինչ լավ արևոտա չէ, շենքը, Իսահակյան փոխվեց լույսը, Իսահակյան ենք թեքվելու մի խոսքով, ինձ Դեմերչյան փողոցա պետք, ազգային ժողովի կողմերը, ես խաչմերը կմետնայինք, ինչ կչկը, ով կա, ով չկա, ես կարենք բացենք, չէ, եկեց որակը կլավանա, հասցրեցին, գրացինք, և արվեստի ակադեմիան, հավաս այլ է համալսարան դարել, ես են լավ բակը, ապսոս թե մուրնոցը վերացով, են ինչ ագրաց, հազար ինդաստրի ինչ-որ, մեր պետք ա մտնել իմանալ ես ինչա, ֆուդ ինդաստրի ընդխի է, հազար կարտացի, այստեղ ճանապարհը վատն ա շատ, չէ, Էրիկին հանդիպեցինք, ընգերողների տունը, ու Բաղրամյան փողոտը, ինչ լավ դատարկը, ես ռոպեին, սահմանադրական դատարան, են վերևները դնում եք, ինչքան շենքեր են, Չեխովի դպրոց, ես փակեմ այ Երևանի սահմանը, ճարտարապետների տունը, ազգային ժողովը, ազգային ակադեմիան, Դեմերչյան փողոց, այսա նորը կառուցած, ես կողմը
ազգային ժողովն է, այգին ամեն դեպս։ Այստեղ մի տեղ է գործուս ես, ատենանք որտեղ են կանգնելու տեղ տալի։ Մեքենան դուրս է գալի, հա ոնց որ։ Այն ուղղությամբ նայում եք, լրիվ նոր շենքեր են սաղեն սարի վրա։ Այստեղ ասենց շենք, ես Էվրիկա խանութ, այդեղ չենք մտնում, այնտեղ ամես պետք, ես էլ մեծ նորակառույցը բավականին գնացինք, փողոց անցնենք, այստեղ հարմարը։ Այս սախ անգլերեն ավան չեմ ասկանում, Little Jim, հա? Չէ ջիմ չի, չէ բայց ջիմը ոնց որ ուրիշ ձև է գրվում։ Հա ոնց որ, հա երեխաների համար, հա մարզա, մարզա դաշտը վազվզում են, չեմ անում ձզերևում է, թե հանգարում է լույսը։ Հա այս է գրածը։ Նախ սենց տեղ էր, ասկացանք, հա ես ինչ աստեղ, չէ ինչ որ խեշբժ վիճակը, ես են շենքնա, որի տակ կանգնած էի նոր Էվրիկայով, այստեղ ինչ ուրահակին շենքեր են կառուցվել, հներն ամնացել, ընդերել են կառուցում, մի խոսքով կյանքը եռում է, այստեղ էլ բնակարան է վաճառվում, ես ինչ է պետք ցույց տամ հեռախոսի համար նորմալ։ Ես է ջիմն է, մանկական երեխեքը ես ինչ են անում։ Դրանք շենքերը արդեն ինչ որակով են պատրաստում։ Ես որ դուրս եկանք, ոնց որ ազգային ժողովի շենքն է, հա՞, հա՞, այլ է, այս ուղղությամբ Դեմերչյան փողոցն է, ստեղից էլ կարելի էր փաստորեն, ես էլ են շենքն է Էվրիկայի։ Լավ, ես գործս ցածր հարգան, ինձ որ գնամ գամ, կսպասեք, գնացինք, ես գործերին էլ հաջողություն, Դեմերչյան փողոցով ասենց գնանք դեպի ուր, կոմպոզիտորների տուն, ծետակիրը, ուստեղ Դեմերչյանը թեքվում է, բայց մեկա Դեմերչյանը կոչվում է։
Μέσα κομποζιτόρνερη τούνα. Στεγμέρσεν έλεγχεβελ. Με καρέλεγχ. Ես կողմից վատ չի տեսքը, Պուշկինից ա տխուր, սենց գնանք, ես էլ մանկապարտեզն ա հիշում եք, բայց այ ոնց էր կոչվում չեմ հիշում, ինչ-որ միջազգային մանուր չէ, ո, ես ինչ լավ, Արևմուտքը, Արևմուտքը, հուզվ, վայ, Արարատը, լնայք, հա, աստեղ են մեծ կամերաներ պետք ու մի հատ կանգնել էր պետք, չվերցրեցի եսօր, ու Պրոշյան փողոց, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Արարատը, են Հրազդան հյուրանոցն ա, գնաց արևը, ես շենքերը որ սարքում էին, ասում էին, Ես կզբերում, կոնդի ժողովրդին պետի բերել, բայց ինչի բացատենց էլ էտ, լուրջ էր, թե կատակ էր, ես էլ դվինը, Աստեղի միջայլոց համերգ են գալու, ամսի 27-ի ներս չէ նշում, այս մեկենաները, որ անցնում են, ուրեղ քանի են, չէ անում, դելա, որ համերգի գալու ենք էլ, չկանգնեմ, իչնեմ, նկարեմ և այլն, ես շենքն էլ ավաղականին լավը, Ես լուսամուտը պագեմ աղմուս չլնի, ուսանց ուղիղ գնանք, այս ասեցի Պրոշյան, բայց հիմա կասկածեցի, կարողա Պարոնյանն այս հատվածը, Ես մի վաղթ լեջկա միսայինն էր, իմա այդ նայրի բրիշկականինը պատկանում ոնց որ, ստեղ զարգացման բանքներ, դարավ Արարատ բանք, այդ փոքր երևաց մասիսը, ես մեր դասընկեր Արմենի շենքը, Արմեն ջան, Նունե ջան, ողջույն, ես մասերը գիտեք, ենքան խորոված սարկեցին, այդ փողերով սկսեցին ռեստորաններ անել, այ ենդև ոնց որ տեղ կա, եկեք ես մի րոպե կանգնեմ, մը լտենանք Արարատը ոնց է Երևանը, այ այստեղ չէր, պարկինգը, հա, Հելավ մտնենք, չմնայց ռեստորան չենք գնում, բայց պաստորին մենակ Արարատն ա, մայրամուտ չկը,
Ինչ պետք է դեմ դուրս գամ ընթացքում։ Երբ է գիչնեմ։ Եսա այս ռեստորանը որ արտույա կոչվում։ Ես Հրազդան ստադիոնը ստեղ Ուրարտուի երևի ամառային մասերն են։ Ես ինչի համար մենք ստեղ մտանք Արարատը, իհարկե են կամերաներ պետք, բայց դե ոչինչ, Հրազդանի կիրճը ու սենց տեսարանա, սենց տեղեր են, ստեղ հլը երկե հայերը սենց չեն թողի, ահագին բաներ կկառուցեն, զվարճանքի տեղեր։ Հլը որ ֆանտազիան այդքան է, հետո հերիքում էս Արմենենց շենքը, սենց երկար բարակ, ու ոնց որ տես աղնայեցինք, հա։ Են ստադիոնի հետևը որերում այդ Դալմայի կողքի շենքն է, են մասերը արդեն մթոտ է, հա, լավ չի երևում։ Արարատի առջևն էլ կոնյակի գործարանն է։ Այսքանը, ինձ թվում է կարանք գնանք։ Ստայանշիկը շատ հաճույքով թույլ տվեց, ասեց խնդրեմ, համեցեք, մեր գնացինք։ Բարեհաջող դուրս եկանք, ու արդեն ես Պարոնյանն է հաստատ։ Դուրս գանք Պարոնյան։ Պրոշյան կարծեմ Դեմերչանից վերևը, Պրոշյան կոչվում, այս կինը ինչ անհաջող եկավ, առջևս, ահա, գնացինք, այս շենքի հետև էին կողմերը Փարաջանովի տուն թանգարանը, չէ, տունը չի, թանգարանը, ստեղ չի ապրելի երկը։ Դե, շատ հուշեր կան այստեղի հետ, այստեղ մեքենային մոյկա էր, հետո գրած էր բարձրակարգ սպասարկում, այս մի շենքը ես բարձրարկը ես Սովետից հետո են կառուցել, իսկ են հետևի բարձրարկը կհիշեք, տակը փայտի թանգարաներ, էստեղ երկե մեր դասարանցիներից ես շենքում բնակվում էին, հիմա թեքվենք Լեո, ես Պարոնյանը դեպի ձկան խանութ ու Լեո փողոց։ Մենք ինչքան բարձրահարկեր են հայտնվել հորիզոնի վրա, այս մեջտեղինը որ կա, սա Ամիրյանի վրա է, Անրի Վերնոյ, այսինքն Թատերյականի դիմացի մայթն է այս մեջտեղի շենքը, այս սպիտակը անմատաբար նոր են կառուցել Խաչմերուկին այս բարձրահարկը, ստեղել են, հա, ինչ-որ սրծան դրել նորակառույցի, այս մասերը երևի սաղ կհանվի։ Ես հիշում եք Թերլեմեզյանն էր ստեղ ուսումնարանը տարան ստեղից, ես զինվորը երևի ստեղ ապրել երիտասարդը, այստեղից տեքվենք Սարյան, Սանջատը դժվար ինչ-որ
4 արյանով գնանք։ Հենա մեդել ջիմ։ Ես մեկը հայերեն գրած։ Gold Gym։ Ես կողմերը վատ չի։ Մի քիչ ես մեկը բարձր արեցին։ Դե չէ, այնտեղ նենց 4-5 հարգանի ու 7 նվի շենքեր են։ Ես է նեք, սենց է։ Ես ինչ խծանում է ավստեղ։ Են փոստի շենքն է, են մեկը։ Ես մեկը բյուզանդի վրա է։ Նա ես ինչ-որ երկար պատմություն է ես խծանում է ոնցոր։ Հոտել Սարյան։ Այն ենց որ գնակ կոնդուս կգակ։ Այն շենքերի մեջ տեղով։ Ես բարձրահարկերը տեսանք են կողմից, չես, հա դվինի կողքն էր մեջտեղինը, լավ խցկած է, չէ։ Ստեղ մի տեղել են, հա ես է, կտուրը, իշ մեկ մի անգամ ներս մտանք, բայց ստեղ հաց չենք կերել։ Ես ճիշտ ասած վախում եմ էլ են բարձր տեխնոլոգիաները ուտելիքներ պատրաստեն տնականի փոխարեն, բայց դա պետք է փորձել, սենց դժվար է ընդհատելով։ Ես նախկին Հակոբ Հակոբյան դպրոցն է, հիմա եթե չեմ սխալվում Ուշեղ Իշխան կոչվում է։ Դե Սարյան փողոցը մենք իրար հետ տեսանք ես 7 տարվա մեջ, ոնց ձևափոխվեց լրիվ, ռեստորանների, սրճարանների փողոց դարավ։ Իմիջալոց այսա ամենաառաջինն էր Սարյանի վրա։ Այս ժամանակ Սախսարյանը դատարկ էր, մենակ ստեղ էր ռեստորան, ոնց էլ կոչվում է, վաղ չեմ հիշում։ Ու հետո գնաց ու գնաց։ Ստեղ Նապոլետանը։ Բայց իշար մի անգամ Անահիտի հետ ուզեցանք նստենք, ինչ էր չեմ հիշում, չհավանեցինք, ոնց որ դե պիցաներ էին, ինչ էին մեծ մասը, չեմ հիշում։ Ես բյուզանդն է, ստեղից կարելի է ներքև իջնել, մինչև Մաշտոց։ Բյուզանդը դեպի այն կողմը միա կողմանի, իսկ Արամին դեպի այս կողմը միա կողմանի։ Սա արդեն Արամի փողոցի վրա է շենքերն են։ Այս կողմը փոստն է։ Ես էլ մի վաղ չկալովն էր դպրոցը։ Հիմա Տարոնի հորանով ոնց էր, Անդրանիկ Մարկարյանի։ Ես էլ դե այդ Սարյանի վրայի արդենը սկսվեցին։ Ահա, ես Պուշկին պտի թեքվեմ, ստեղից թեքվենք։ Պուշկին փողոց։ Ու ես ամեն քիչ հետո ես ձեզ լքեմ։ Ես նախկին Աբջեկ Ուպրավլենին էր, ես Խարշմերուկը Փարպեցիի հետ, նախկին Ղուկասյան։ Ու լավ մնակ, ստեսյուն ձեզ առողջ լինեք։ Սա էլ Պուշկինը դեպի Մաշտոց փողոցը։